Վանաձորյան օրերն ամփոփում է անցնող շաբաթվա ամենաուշագրավ իրադարձությունները։ Բարև ձեզ։ Եվ այսպես տարին հրթիակված է հավասար հնարավորությունների տարի հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Իսկ ինչպիսի խնդիրների ու խոչընդոտների են նրանք հանդիպում առօրյայում, հանրային վայրերում, թե քահարտակների բացակայությունից մինչև հաշմանդամություն ունեցող անձանց աջակցության կազմակերպությունների տարածքային խնդիրներ, թողարկման առաջին տեսանյութում։ 2014 թվականի մարտին հիմնադրված հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմանդամություն ունեցող անձանց հասարակական կազմակերպությունը գործում է Լոռու մարզկենտրոն Վանաձորում։ Հիմնադրումից ի վեր կազմակերպությունը զբաղվում է հաշմանդամություն ունեցող անձանց կրթական, առողջապահական, զբաղվածության եւ այլ խնդիրներով, իրականացնում բազմատեսակ ծրագրեր, դասընթացներ, որոնցով եւ նպաստում է նրանց հասարակություն ինտեգրմանը։ Հիմա ունենք խմբակներ ձեռքի աշխատանքների, ինչպես նաև կազմակերպում ենք Էբիլիս Ֆինլանդական ֆոնդի ֆինանսավորմամբ համակարգչային ուսուցման դասընթացներ, որի արդյունքում ուսուցումից հետո թվով 2 հաշմանդամություն ունեցող անձինք 10-ից 2-ը կանցնեն աշխատանքի հենց մեր կազմակերպությունում, արդեն այդ գործը շարունակելով որպես դասընթացավարներ։ Այսպիսով ամեն ինչ անում ենք, որպեսզի համայնքը ավելի զարգացնենք, նոր կադրեր տանք։ Կազմակերպության գերխնդիրը տարածքի վարձակալության հարցն է հենց հիմնադրման օրից սկսած։ Ներկայումս վարձակալած տարածքն անմաչելի է հնաշարժողական խնդիրներով մարդկանց համար, նաև խոնավ է։ Դրամաշնորները, որոնց միջոցով իրականացվում են ծրագրերը, տարածքի վարձակալության կոմպոնենտ չեն նախատեսում։ Փոխարենը դրամադրում են գույք և պահանջում ծրագրի շարունակականություն, որը ներկայիս պայմաններում դժվար իրագործելի է դառնում, ասում է հասարակական կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանը։ Տարածքի խնդրով բազմիցս գրավոր ու բանավոր դիմել են տարբեր ռադիաների, սկսած տեղական ինքնակառավարման մարմիններից մինչև վարչապետ ու երկրի նախագահ։ Հիմնական պահանջը եղել է՝ տարածք լինի առաջին հարկ, ընդարձակ ու տրամադրվի անվարձահատույց։ Պատասխանը մեկն է եղել՝ ազատ տարածք չկա։ Թիմը սակայն չի հանձնվել։ Մենք բազմիցս դիմել ենք մեր տեղական ինքնակառավարման մարմիններին, որպեսզի աջակցեն մի տարածքը, որը մեզ չի պատկանի, իրենցը կլինի, բայց փոխարենը մենք վարձ չենք տա, իհարկե ես նշել եմ, որ պատրաստ ենք հաշվետվություններ կասնել իրենց մեր կատարած աշխատանքների համար, այսինքն տարածքը իրենք իզուր չեն տվել մեզ, սակայն պատճառաբանվել է, որ ազատ տարածքներ չկա։ Մենք գտանք այդ տարածքը, ինքը բավականին մեծ է, 3 սենյակ, 81 քառակուսի մետր, առաջի հարկ, թե քարտակի խնդիր չունի և համայնքի ենթակայության տակ է գտնվում։ Մենք այդ հարցը բարձրացրեցինք, քաղաքապետի հետ անհատական զրույց ունեցանք, որի արդյունքում ինքը նշեց, որ համայնքը շատ վատ վիճակում է գտնվում և այդ տարածքը պետք է կամ, եթե ուզում եք, վարձով, մենք կարող ենք տրամադրել բավականին թանկ, մոտավոր նշեց 95,000 դրամ, այսինքն քառակուսի մետրը 1200 դրամ։ Կամ գնեք, մենք վաճառքի աճուրտի պիտի հանվի այդ տարածքը, համայնքի ծախսերը, այսպես ասած, բաց կողմերը փակելու համար։ Իհարկե մենք հնարավորություն չունենք։ Այստեղ, որ վարձակալում ենք 42,000 դրամ, մենք իրեն առաջարկեցինք, բերեք այդ տարածքը տվեք նույն գնով, այսինքն եթե այստեղ ենք տալիս, լավ, մեր միջոցներով, արդեն 2 ամիս է մեր միջոցներով ենք տալիս, բերեք այնտեղ վարձակալենք, փոխարենը գոնե մաչելի կլինի։ Բայց չհամաձայնվեցին, նշեցին, որ այդ տարածքը նույնիսկ եկեղեցին էր ցանկանում վարձակալել, բայց անվարձահատույց չենք տվել, եթե ձեզ տանք, եկեղեցին ինչ կմտածի, չենք ուզում կարչենք այդ տարածքին, ուրիշը տվեք։ Միգուցե դա բիզնես ոլորտին, համայնքին իրոք պետք է, որ վարձակալման տան, դուք ուրիշը առաջարկեք, ես չասեցի, որ դա վերջ, ես դա եմ ուզում։ Խնդիրը բարձրացվել է նաև հունիսի 21-ի ավականու արտահերտնիստի ժամանակ, սակայն օրակարգ չի մտել։ Քննարկումից հետո ավականին որոշել է իր միջոցներից տրամադրել կազմակերպության տարածքի վարձակալության 6 ամսվա գումարը, սակայն մինչ օրս այդ գումարը չի փոխանցվել։ Ինչքան տեղյակ եմ, բոլորը կողմ են մեծ մասը կողմ է քվեարկել, այդտեղ էլ է մի փոքր վիճաբանություն եղել, որովհետև ինչու հենց ավականին, որովհետև համայնքը ամեն տարի 3 միլիոն դրամ հատկացնում է հասարակական կազմակերպություններին։ Այսինքն մենք ունենք 3 միլիոն, բայց ուր է այդ 3 միլիոնը, բայց համայնքի ավականին պիտի տա այդ գումարը։ Այսինքն մենք մեր բաժինն ունենք, թող համայնքի ղեկավարները, թիմ ներկայացուցիչները կամ քաղաքապետի գլխավորությամբ գրանտ հայտարարեն, մենք մասնակցենք, շահենք, տարբեր եղանակներ կա այդ 3 միլիոնի մի հատվածին մեզ տրամադրելու։ Կազմակերպությունը քայլեր է ձեռնարկում հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում տիկնիկագործության և սոցիալական ձեռնարկատիրության զարգացման ուղղությամբ։ Տարածքի խնդրի չլուծման պայմաններում, սակայն, ծրագրերը կյանքի կոչել չի հաջողվի։ Հերմինե Յավերյան, Արտաշես Միրզոյան, Վանաձորյան օրեր։ Կիրակի նշվեց ծաղկիտոն համակաղակային տոնակատարությունը, որին մասնակցություն ունեցան քաղաքի մշակութային օջախները, նախադպրոցական ուսումնական հաստատությունները, համույթներ ու անհատ կատարողներ։ Ինչով առանձնացավ տոնակատարությունն այս տարի, իմացեք տեսանյութից։ Oh!
Ավանդական ձախքի տոն համակարգային տոնախմբությունն այս տարի եւս իր շուրջը համախմբեց Մարզկենտրոն Վանաձորի երաժշտական համույթներին, արվեստի դպրոցների, նախադպրոցական ուսումնական հաստատությունների, ինչպես նաեւ քաղաքի երաժշտասեր հասարակությանը։ Նպատակը կրկին օրոտոն դարձնելն էր ու մարդկանց ժպիտ պարգևելը, նշեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Շնորհավորում եմ բոլոր վանաձորցիներին ծաղկի տոնի կապակցությամբ, ցանկանում նրանց բոլորի դեմքին ժպիտ, ուրախություն եւ երջանկություն։ Մեր ծաղկի, մեր երկի քաղաքում թող բոլորը ժպտալով ապրեն, ուրախ ու երջանիկ ապրեն։ Բայց երկնքի տակ տոները մի քիչ կապված են նաեւ եղանակի հետ եւ վանաձորյան այս անձրևային եղանակները այսօր մի քիչ մարդաշատ չի դարձրել մեր տոնախմբությունը, բայց այնուամենայնիվ բոլորի դեմքերին ժպիտ է, ուրախություն է, եւ մեր նպատակն էլ հենց դա է, մեր ժողովրդին մեր տոնախմբություններով ուրախացնել։ Այսօր կարծես թե հաջողությունը մեր կողմն է, անձրև շտեղած։ Ուրախություն մեզ այսօր ստացվեց մեր միջոցառումը, ուզում եմ բոլոր մասնակիցներին շնորհակալություն հայտնել, շնորհավորել ծաղկի եւ երկի տոնի կապակցությամբ, ցանկանալ նրանց բարձր տրամադրություն։ Եղանակն բարեհաճ գտնվեց եւ կիրակին արևոտ չէր, այնուամենայնիվ միջոցառումը կայացավ։ Նախ երիտասարդները տոնի հյուրերին բաժանեցին նախորդին Թեժլեռան հովտից հավաքած ծաղիկներն ու հյուսած ծաղկեպսակները, ապա ներկայացվեցին երկու տասնյակից ավելի գեղարվեստական համարներ, գեղեցիկ ծաղկային կոմպոզիցիաներ թղթից, կտորեղենից, փուչիկներից եւ այլն։ Ցերեկույթը համեմվեց համերգային ծրագրով։ Ցուցահանդեսով հանդես եկան քաղաքի մշակույթի տները, իսկ 20-ը գեղանկարչության բաց դաս անցկացրին Սայաթ Նովայի այգում։ Իմ նկարած կակաշների նկարն ուղղվում ծաղկի տոնին։ Արդեն ամենամյա դարձած ծաղկի տոն փառատոնին մասնակցում ենք ամեն տարի։ Ներկայացրանք ցուցահանդեսով, ներկայացրել էինք թիվ երկու մշակույթի տան աշխատակիցների կողմից պատրաստված ծաղկային կոմպոզիցիաներով։ Շատ ուրախ տրամադրություններ, շնորհավորում են բոլորիս տոնի արդիվ, մարդում բարձր տրամադրություն։ Տոնակատարության անբաժանելի մասներ կազմում ծաղկասերների մրցույթը, հայտատունները մրցակցում էին մի քանի անվանակարգերում, այդ թվում ծաղկաշատ հիմնարկություն, լավագույն ձևավորված դեկորատիվ ծաղիկներ, լավագույն խնանված ծաղկանոց, ծաղկաշատ բակ և օրինակելի խնանված բակ։ Մրցույթում հաղթող ճանաչված անձիկ և կազմակերպություններն արժանացան Ֆրակուսանքի և պատվոգրերի։ Խոսելով տոնակատարության այս և անցած տարիների տարբերությունների մասին, Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Կորբաձյանը թվեց ձեռքբերումներից մի քանիսը։ Նախորդ տարիների այդ համեմատած մենք այսօր ունենք բեմ, մենք այսօր ունենք այլ ձևավորում, ունենք անցկացման բոլորովին այլ ֆորմատ և մնացածը արդեն կթողնենք ու կնդրի դատին։ Կրթության և մշակույթի բաժնի պետը նաև խոսեց Վանաձորի այգիներում քաղաքացիների ամառային ժամանցն ավելի հետաքրքիր դարձնելուն ուղված առաջիկա քայլերի մասին։ Ասեմ, որ մեր անակնկալները շարունակվում են և մոտարապես մեկ շաբաթ անց ամեն այգիներում, ամեն շաբաթ մեկ այգում երեկոյան ժամերին կունենանք գեղեցիկ համերգ մեր համայնքային համույթների մասնակցությամբ։ Եվ կփորձենք նաև աշխատել այլ ուղություններով, որպեսզի ամառային ժամանցը մեր քաղաքի, մեր Վանաձորցիների համար ավելի իմաստուն և գունազարդ կազմակերպել։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան հորեր։Մարզկենտրոնում տեղի ունեցել ֆուտբոլի հուսագավաթ առաջնությունը, մասնակցել է 10 թիմ։ Ինչպիսին են եղել կաշվեգնդակի այս տարվա արդյունքները, իմացեք հաջորդ տեսանյութից։
Այս տարի հուսողաված ֆուտբոլի բակային մրցումներն անցկացվեցին հուլիսի 5-ից 12-ը Վանաձորի ֆուտբոլի մարզադպրոցի խաղադաշտում։ Մրցումներին մասնակցում էր թաղապետարանների եւ համադիրությունների 2004-2005 թվականներից ընված պատանիների դասահավաքական բակային թիմ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը մասնակիցների ակտիվությունը բարձր գնահատեց։ Շատ ոգևորիչ էր, ծնողների մասնակցությունն էր շատ մեծ։ Այս անգամ ասեմ, որ խթանում է ֆուտբոլի զարգացմանը, յուրաքանչյուր տարի այս մրցումը անցկացնելով կարծես մեր ֆուտբոլի խմբակներում թվի ավելացում ենք նկատում։ Եզրափակիչ փուլ անցան Խնձորուտ եւ Արաբնյա 2 թիմերը։ Լարված մրցակցության արդյունքում առաջին տեղը գրավեց Արաբնյա 2-ը, երկրորդ տեղը Խնձորուտ թիմը, երրորդը Կիրովականը։ Մրցույթում խաղարկվում էր 5 անվանակարգ։ Լավագույն դարպասապահ անվանակարգում հաղթող ճանաչվեց Դավիթ Դավթյանը, լավագույն պաշտպան Նարեկ Բարոյանը, լավագույն կիսապաշտպան Գոր Համբարյանը, լավագույն հարձակվող Հայկ Եսայանը, լավագույն ռմբարկու Ժորա Փանոսյանը։ Իսկ Հայաստան մարզաընկերության զահմանած ֆուտբոլի վետերաններ Հայրու որդի Միքայել եւ Ռադիկ Բարաթյանների հուշամրցանակը շնորվեց Արաբնյա թիմի խաղացող Արամ Խաշիկյանին։ Հաղթող եւ մրցանակակիր թիմերը պարգևատրվեցին Վանաձորի քաղաքապետարանի կողմից համանված գավաթներով, մեդալներով եւ պատվոգրերով, իսկ 5 անվանակարգերում հաղթող ճանաչվածները հուշանվեր արձանիկներով եւ պատվոգրերով։ Ծավալվեց բուրմ պայքար երեխաների մեջ։ Ես շնորհակալություն ուսեմ հայտնում մեր մարզիչներին, շնորհակալություն եմ հայտնում ֆուտբոլի մասնագիտացված մարզադպրոցին աջակցելու եւ ասենք դաշտը տրամադրելու, որպեսզի մենք բարձր մակարդակով անցկացնենք մեր մրցումները։ Նախկինում Կաշվեք ընդդակ, ներկայումս հուսողաված վերանվանված բակային ֆուտբոլային առաջնությունների մասնակցողների թիվը տարեց տարի աճում է։ Ինչպես արձանագրում է Գևորգ Մացակյանը, մասնակիցների հիմնական մասը, թեև ամատիրությունների կազմում է ներկայանում, այնուամենայնիվ հաճախում է ֆուտբոլի խմբակ։ Մյուս պատանիները սիրողական ֆուտբոլով զբաղվում են խաղահրապարակներում։ Ընդհանուր առմամբ քաղաքի տարածքում 44 հատ մենք ունենք խաղահրապարակներ։ Ասեմ, որ բազմաբնակարան շենքերի բոլորի բակերում ճիշտ է պայմանները ոչ լրիվ համապատասխանող, բայց ունեն իրենց զբաղվելու տեղերը մեր քաղաքի երեխաները։ Ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետը խոսեց նաեւ առաջիկա անելիքներից։ Առաջիկայում համաձայն օրացային պլանի բաժնի, ուրեմն շաբաթօրը, ուրեմն մեզ մոտ լոգի մրցումներն են։ Քաղաքի առաջնությունը 2004-2006 թվականի պատանիների միջև 4 լողա ձևով կանցնեն մրցումներ աղջիկների եւ տղաների միջև եւ հաշմանդամների շախմատի եւ շաշկու առաջնությունը։ Առաջնություններից հետո կլինի հանգիստ, իսկ սեպտեմբեր ամսից կմեկնարկի մարզական փառատոն մրցույթ ստուգատեսը։ Հերմինե Յավրիան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Որոնք են Վանաձորի այգիներ, նույնիսկ գիտենք մենք դրանց մասին։ Տեղեկատվական հաղորդումների շարքը Վանաձորյան օրերի շրջանակներում շարունակվում է։ Հանրապետության 3-րդ քաղաք Վանաձորում կա 4 այգի, որտեղ իրենց ամառային հանգիստն են անցկացնում վանաձորցիները եւ հյուրերը։ Բնակիչների, հատկապես երիտասարդների շրջանում մեծ պահանջարկ ունի Երկաթողային կամ Հրանտ Մաթևոսյանի անվան զբոսայգին։ Ի տարբերություն մյուս այգիների, այստեղ կան զվարճանքի համար նախատեսված բոլոր պայմանները՝ ատրակցիոններ, խաղարապարակներ եւ այլն։ Ինձ թվում է, երեխաների համար ուրիշ ավելի հետաքրքիր վայր չկա։ Միայն այս քաղաքում այս այգին է, որ կարելի է գալ երեխաները մի քիչ ատրակցիոններով զբաղվեն։ Ես ուրեմն ստե ու ես շատ եմ սիրում այս այգը, որովհետև ստե համեմատած բոլոր ուրիշների հետ ստե ավելի շատ կարուսելներ կան ու ավելի շատ հետաքրքիր է։ Ինձ դու ա գալիս ստե կարուսելները, այս մեկը ասածն է։ Դեռ ժամանակը լավ անցնում, ստեղ շատ կան լիքը կարուսելներ ու ընկերներով ընկեր։ Այստեղ նորմալ է երևի։ Չեմ կարող ասել գերազանց վիճակում է, բայց ամեն դեպքում հնարավոր է ժամանակ անցկացնել փոքրիկների հետ։ Չնայած այդ ամենի, այգին ունի որոշ խնդիրներ։ Բնակիչները նշում են, որ գիշային լուսավորությունը իրականացվում է միայն կենտրոնական մասում, այն էլ ոչ բոլոր հատվածներում։ Ինչ վերաբերվում է մաքրությանը, կաղում են բոլոր այգիները։ Ճիշտն ասած, ես հյուր եմ Վանաձորում, բայց ուրիշ այգի այստեղ որտեղ կա։ Կա, գիտեմ, լճեր կարելի է այցելել որպես հանգստի վայր, բայց այտենց շատ հետաքրքիր բաներ չկան։ Վանաձորում ինձ թվում է, ոչ մի կտենց շատ լավ վիճակում չի։ Որովհետև շատ աղբա ու ամեն ինչի հին է։ Հա, քաղաքային սադը, ընդի հանգիս կալ է, ման գալ լիքը ծառներ կան։
Սայադնովայի անվան կամ քաղաքային այգին ամենամեծն է այստեղ ժամանակին իրենց հանգիստ նային վայելում բոլոր վանաձորցիները։ Այգում կար ամեն ինչ, թե երեխաների համար և թե մեծահասակների։ Ներկայումս այն կարելի ասել բարձի թողի վիճակում է, չկան ատրակցիոններ կամ ավելի շուտ նրանց կմախտնե մնացել։ Ջարդված են նստարանները, աղբանությունն իրականացվում է վատ և այլն։ Ավելի շատ քաղաքային այգում եմ լինում։ Հիմնականում նախընտրում եմ ուսանող տարիներից, ոնց որ սովորությունա թանկուշերեն հիշողությունն է։ Այգին вообще ոնց որ այգի չլինի, անտառը։ Մաքրեմ եմ իջ քաղաքապետարանը։ Էտա, ուղղակի շատ վատ է։ Երեխեք է գալիս են նստում են ոչ մի բան, հաղալիք բան չկա, կարուսել չկա։ Չնայած այդ բոլոր թերություններին քաղաքային այգին մշտական այցելուներ ունի, հիմնականում բնակիչներն այգին ընտրում են իր հանգստության համար, սակայն երեկոյան ժամերին լուսավորության բացակայությունը բացասաբար է ազդում։ Այգի կա, որ այգի ընտրենք։ Իհարկե բարվոք չեն, շատ անխնամ, շատ անհարապույշ տեսք ունեն, նախկինում շատ ավելի գրավիչ էին, մեկ-մեկ գործող սրճարանների հաշվին այդ այգիները փոքրինչ բարեկարգվում են, բայց ընդհանուր ինքներդ եք տեսնում վիճակը։ Դե ուզում եմ արկություն եղնի, շատ փնթի է բոլոր քաղաքային այգիները։ Փնթի է։ Իրավիճակը օրհասական է Վանաձորի քիմիագործների այգում, այստեղ ասես ատոմային ռումբ է պայթել, վնասված են ատրակցիոնները, նստարաններ չկան, եղած դեպքում էլ միայն երկաթյա կառույցատարերն են մնացել, բաց են դիտահորերը, իսկ լուսավորության մասին խոսելն ավելորդ է։ Հաշեմատինյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ցուցահանդեսի առանձնահատկությունների ու ընթացքի մասին հաջորդիվ։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի սրահներից մեկը դարձել էր Գյումրու մի մասնիկը՝ Ալեքսանդրա Պոլ Լենինական Գյումրի։ Քաղաքի բոլոր տարիների մշակութային կյանքը ներկայացված էր Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ պրոֆեսոր գեղանկարիչ Սուսաննա Մկրտչյանի անհատական ցուցահանդեսում։ Գեղանկարչուհին Հայաստանում միակն է, ով ստեղծագործում է ռելիեֆյան գեղանկարչության ոճում։ Վերջինս Լոռու մարզի արվեստասերների դատին հանձնեց իր ստեղծագործությունների 150-ը՝ կտավներ, քանդակներ և այլն։ Ներկայացված են նկարչուհու վերջին տարիների ստեղծագործությունները։ Ամեն անգամ, երբ արդեն կուտակվում են աշխատանքներ, որոնք դեռ ցուցադրված չեն, այդ աշխատանքները անպայման ցուցադրել։ Ցուցահանդեսի բացմանը ներկային գերաշնորհ Տերսեփու արքեպիսկոպոս Չուլջանը, Լոռու փողմարզպետ Տիգրան Բադոյանը, Շիրակի փողմարզպետ Հարություն Արշակյանը, Գյումրու քաղաքապետարանի մշակույթի բաժնի ղեկավարը պաշտոնատար Այլանդզինգ, հյուրեր ինչպես Վանաձորից, այնպես էլ Լոռու և Շիրակի մյուս համայնքներից։ Հայաստանի Հանրապետություն Լոռու մարզ, շնորհակալագիր։ Տրվում է Սուսաննա Հարությունի Մկրտչյանին հայ ազգային մշակույթի զարգացման, պահպանման և տարածման, մատաղ սերնդի ճաշակի բարձրացման և գեղագիտական դաստիարակության գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Մաղթում եմ երկարակեցություն և ստեղծագործական նորանոր նվաճումներ իբրև մեր ժողովրդի և մեր հայրենիքի։ Արթուր Նալբանդյան։ Սուսաննա Մկրտչյանը համարվում է Հայաստանում ռելիեֆային գեղանկարչության հիմնադիրը 88-ի երկրաշարժից հետո նա սկսել է զարգացնել այդ ոլորտը, ինչը նրա մոտ շատ լավ է ստացվել։ Ինչպես յուրաքանչյուր մշակութային գործիչ, այնպես էլ գեղանկարչուհին իր կտավները համարում է իբրև իր երեխաները, բայց այս գործերում կա մեկ կտավ, որը ոչ թե կտավն է հեղինակի զավակը, այլ հակառակը։ Սա իրենց ամուսնության միակ նկարն է, որ ունեցել են իրենք 27 թվականին։ Ես փոքր ժամանակ տեսել եմ այս նկարը, հետո նկարը կորավ, չիմացանք ինչ եղավ։ Հիշողությամբ վերադադրեցի այդ նկարը և ինչպես տեսում եք նկարի ֆոնին իրենց կենսագրությունն եմ գրել։ Լոռու և Շիրակի փոխմարզպետները կարևորելով ցուցահանդեսի անցկացումը վստահ են, որ նմանատիպ միջոցառումներն էլ ավելի կամրապնդեն հարևան մարզերի բնակիչների միջև կապը։ Աշխատանքային այդ կամուրջը, որ ձևավորվի այդ համագործակցության արդյունքում, իր դրական պտուղները հաստատ կտա։ Շնորհավորում եմ հեղինակին, շնորհավորում եմ բոլորիս։ Ցուցահանդեսը ներկայանալի է դարձել ընդադրենք Լոռու մարզում, այս պահին Վանաձորում, բոլոր մասնակիցները, ովքեր մասնակցել են,
հանդիպումներից, չպումներից փոխանակում են հասցեներով, նայելով ցուցահանդեսի որակը, ճաշակը, որակը եւ նրա արժեքը, բնականաբար կուզենան այս մշակութային այս գաղապարը փոխանակել մեկը մյուսով, եւ որը հաստատ այդ լավագույն հարաբերությունները Շիրակ լոռու մարզերի հարաբերությունները առավել եւս կլավացնեն։ Այս պատկերները տեսնելով ես ագամայից հիշում եմ պատմական Գյումրին։ Մեր հին հայկական ֆիլմերում հին օրերի երգը, կդոր մի երգինքը, չէ՞, այդ ֆիլմերում մենք այս տարազների հանդիպում ենք։ Շինություններ կան, ճարտարապետական։ Այդ մթնոլորտը ես այսօր Վանաձորում մեր պատկերասրահում զգում եմ։ Սուսաննա Մգրճյանի աշխատանքները տարբերվում են հենց նրանով, որ ինքը Գյումրվա կենցաղային մշակույթն է մեջտեղ անում, տարազներն է մեջտեղ անում, եւ այդ կերպ ինքը անմահացնում է Գյումրին։ Ցուցադրությունից տպավորված են նաև մյուս լոռեցիները։ Վերջիններս վստահեցնում են, որ Վանաձորում ասես ստեղծվել է Գյումրու մի մասնիկ, համեմված հին ու նոր Գյումրու կոլորիտով եւ ավանդույթներով։ Բազմաբնույթ աշխատանքներ են այստեղ, եւ պապեմաշե, եւ բատիկայի աշխատանքներ, տարբեր նատյուրմորտներ, գեղեցիկ ծաղիկներ, իսկական Գյումրվա կոլորիտը շատ հարուստ։ Սա ասում է մարդու ստեղծագործական, բավականին գեղեցիկ ներքնաշխարհի մասին։ Հանրապետությունը նման գործեր ինքնա սկսել եւ զարգացնում է, որտեւ նաեւ տարբեր ուղղություններով։ Կարծես վերադառնում ենք 10-րդ դար մեր նախնիներին, իրենց գեղեցիկ հագուստները, իրենց կեցվածքը, ապրելակերպ։ Շատ հաճելի ցուցահանդես է, շատ զգացված ենք, բայց արգույն է, լավագույն նկարներից շատ հավանեցինք։ Ավելի քան 4 տասնյակ հատական ցուցահանդես, ինչպես Հայաստանում, այնպես էլ ներասամաններից դուրս Սուսաննա Մկրճյանը նշեց, որ յուրաքանչյուր ստեղծագործություն ոչ թե իրենն է, այլ հանրությանը, եւ ստեղծելուց հետո այն պետք է դուրս գա արվեստանոցից եւ ներկայացվի բոլորին։ Գյումրու կոլորիտով եւ ավանդույթներով հարուստ այս ցուցահանդեսը կտևի մինչեւ օգոստոսի 1-ը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումներ, մինչ նոր հանդիպում։